խնդրեմ, որ դու բացես գիրքը եւ շատ ցանկալի կլինի, որպես թուղթու գրիչել ունենաս, գրի առնես այն համարները։ Երբ որ Սուրբ Հոգին ինձ լավ կերակուր բացում է, ես չեմ պատկերացնում, որ ես դա չգրեմ, որ գրիչ առնեմ։ Գիտես, անգամ ավելին ասեմ, երբ որ իմ գրառումներս նայում եմ, այդ նույն խորհուրդը մի 10 տեղ ես գրել եմ, որ Սուրբ Հոգին միշտ հիշեցնում է, էլի գրում եմ։ Ինձ թվում է, որ ես առաջի անգամ դա լսեցի։ Որովհետև երբ որ Սուրբ Հոգին բացում է այդ խորհուրդը եւ հայտնությունը, մեր ներսը ցնծում է։ Ճորդ ով է զգացել, որ հոգու հայտնությունը հոգիդ խաղացնում է։ Այդ դու քո փոքրիկի երեխու թորնիկին, որպես խաղացնում ես, լավ ես մտքեզի։ Հատա ձեն մի հատ փոքր կողմ մեջ է, չէ՞ խաղում հոգին։ Չէ՞ խորհուրդը բացվում, ներսը խաղում է, հա՞։ Ով է զգացել այս բանը։ Ով զգացել է դա, էլի ինքը հասկացել է, որ արքայությունը իր մեջ կառուցվում է, օրհնյալ լինի Տերը։ Հիմա աչքերդ փակում ես, ձեռքդ դնում ես մտքիդ վրա ու հավատքով կիրառում ես Հիսուս Քրիստոսի արյունը ու հեռացնում ես ամեն աղբ հենց այս պահին, որը չի պատկանում Հիսուսին եւ Տիրոջ հետ հեչ կապ չունի։ Եվ փակում ես միտքդ սատանայի առաջ Հիսուս Քրիստոսի անունով եւ բացում ես ամբողջ քո հոգին Սուրբ Հոգու առաջ, ասա Սուրբ Հոգի, ես հիմա ամբողջությամբ բաց եմ քո առաջ։ Ես այսօր պատրաստ եմ իմ հոգուս մեջ առնեմ այն, ինչ որ դու պատրաստել ես այսօր ինձ տալու։ Ես շնորհակալ եմ քեզանից, Հայր, երկնային օրհնությունների համար։ Բարձր ասա ամեն, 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 ամեն։ Հալելույա։ Այդ երբ որ ես փոքր ժամանակ խաղում է, դուրսը գնդակ էին խաղում եւ այլն, հիշում եմ դրվագներ, երբ որ ծնողներս մայրս կանգնում էր հաց ուտելու, չէ, մարդը հաց ուտելն էլ է մոռանում, չէ, արագ գալիս է եւ շուշուտ ասում է, մամ, ինչ ես այնպես շուշուտ ուտեմ գնամ, բայց ուշնում միտքս այնտեղ էր։ Ուրեմն խաղեր չունենաս։ Իմանես չելի, որ ասես շուշուտ ինչ կա ստե ուտել, ուտեմ շուտ գնամ։ Ոչ։ Դու այստեղ պիտի մնաս երկար։ Քո հանգիստը այստեղ է ու քո կողքին ասա վերջացա խաղերը, ապշտակության ժամը հասել է, մանուկ չլինենք, ասա ամեն, ինչ խաղերի մասն է խոսքը, առուտուր, բիզնես, աշխատանք, հասկանալի է, թող Աստված օրհնի, բայց հիմա ու դրա ժամը չի, որ դու էլի միտքդ դրա վրա պահես, պատկերացնում ես, դու այնտեղ գնում ես, աշխատում ես, գալիս ես այստեղ, այնտեղ էլի աշխատում ես, բայց երբ պետք է դու քո Աստծուն քո հոգին տաս, որպեսզի քո հոգին լեցվի։ Այս ժամը ինչքան էլ տևա, ինչքան էլ Տերը կերակրի, բերանդ լավ կբացես ու լավ կծանես ու քո հոգուդ մեջ կառնես ու դու կզորանաս։ Բարձր ասա ամեն, ամեն։ Բացեք Հայտնություն առաջի գլուխ։ Առաջի գլուխ 4-րդ խոսքից։ Հովհաննես 7 եկեղեցիներիդ, որ Ասիայում եք, շնորհք լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանից, որ էր եւ որ գալու է։ Ում մասին է խոսքը։ Լսեք Ժողովրդ, որ էր, իմանայք, ինչ որ խոսքը սա ռեմա ինձ է վերաբերվում։ Հիսուսը իմ կյանքիս մեջ որ էր, հիմա որ է եւ որ գալու է։ Այսինքն իմ սկիզբը եւ իմ վերջս Հիսուսն է։ Ես նրանով եմ ապրում, նրանով եմ շարժում եւ նրանով կամ։ Ասա ամեն։ Դու կարող ես հավատքով ասես, ինձ համար ապրելը Քրիստոս է։ Ես Քրիստոսից դուրս բան չունեմ։ Մինչեւ ապաշխարությունս էլի Հիսուսը էր։ Նա էր։ Իմ կյանքից մեջ որ ինձ պահում էր։ Դու կարող ես ասել նա էր, որ ինձ պահում էր։ Իրես մարդիկն ասում են ես բախտավոր եմ, բախտավոր Աստղի տակ եմ ծնվել, ինձ ոչ մի բան չի եղել։ Այո, բախտավոր Աստղի անունը Հիսուս է։ Դու ինչքան ավտովթարներով, ինչքան հիվանդություններով պիտի մահացածներ, բայց այսօր այստեղ ես, որովհետև Հիսուսը քո համար էր, եւ հիմա է, ներկա է, եւ պիտի գա, ասա ամեն։ Եվ ասում է, այն 7 հոգիներիցը որ նրա աթոռի առաջ հիմա հարց է առաջան Աստված 7 հոգի ունի ինչպես կարելի է մտածել Հայտնության 4-րդ գլուխ ես կարդամ 5-րդ խոսքը եւ Տիրոջ գահի աթոռիցը փայլատակումներ որոնքներ եւ ձայներ էին դուրս գալիս եւ 7 ղամբարներ
կրակով բորբոքված աթոռի առաջին նորից շեշտում է, որոնք Աստծո 7 հոգիներն էին։ Աստված 7, ասում է Աստծո 7 հոգի։ Բացում է 5-րդ գլուխ Հայտնության։ Այստեղ գրված է, որ աթոռի վրա նստողի ձեռքում մի գիրք կար, որ ոչ ոք չէր կարողանում բացել այդ գիրքը, ոչ մեկ արժանի չէր, ոչ երկնքում, ոչ երկրի վրա, ոչ երկրի տակ, որ մոտենար եւ Աստծո այն գահի վրա նստող Աստծո ձեռքի այդ գիրքը բացեր եւ կարդար, նայել նրա մեջ եւ կարդար։ Եվ ասում է, ես Հովհաննեսս տեսա, որ ոչ մեկ չգտնվեցավ, եւ ասում է, սկսեցի լացել, թե ինչի մարդկության մեջ տիեզերքում մեկը չկար, որ կարողանար բացել այդ գիրքը, թեկուզ քերոպեների մեջից, հրեշտակապետերի մեջից, մարդկանց մեջից, կենդանիների մեջից, այսինքն կենդանի մարդկանց մեջից, մեռած մարդկանց մեջից, եւ ասում է, ես սկսեցի արտասվել, որովհետեւ այդ գիրքը բացելուց էր կախված մարդկանց ապագան։ Եվ երբ ասում եմ, ես լացում էի, եկավ եւ հրեշտակ ինչ ասեց, մի լացիր, ահա հաղթեց առյուծը, Հուդայի ցեղիցը, Դավիթի արմատը, որ նա պիտի այդ գիրքը բացի եւ նրա 7 կնիկները արձակի։ Եվ ասում է, եւ ես տեսա, ահա այն աթոռի մեջ եւ 4 կենդանների մեջ, երեսների մեջ մի գառը կանգնած մորթվածի նման։ Ձերքը պարզի ասա, օրհնյալ լինի այդ մորթված գառը։ Գիտես մորթված բառը, գիտես դա նա չի որ, գիտես ասենք ոնց որ ասած դանակով մի հարված, մորթված դա նշանակում է լրիվ արանակամ եղած։ Դուք տեսել եք որ գառուկին մորթում են, մասնատում են, կաշին անում են, նրա գլխի եւ ոտքի բոլորը արյուն է եւ կաշին էլ վրայից հանում են, մորթված դա նկատի ունի։ Եվ այդ մորթված գառը դա Հիսուսն է, եւ այդ Հիսուսը ինձ ու քեզ համար խաչն է բարձրացել, եւ գիտեք ինչի, երբ որ նա հարություն առավ իր աշակերտների իր ձեռքերն ու ոտքերը ցույց տվեց, եւ ցույց տվեց այդ խոցերը, այդ արյունը, որ ներկա պահիս էլ այդ արյունը քեզ մաքրի։ Հիսուս Քրիստոսի արյունը ունի զորություն, նաեւ հիմա էլ քեզ մաքրելու։ Բարձրացա ամեն։ Եվ հետաքրքիր մի բան է ասում։ Եվ ասում է, եւ երեսների մեջտեղ տեսա մի կանգնած, գառը կանգնած մորթվածի նման, որ 7 եղջյուր ուներ, եղջերունների նման, չէ, մի եղջերուն, տեսել եք մի եղջերուն, որ այսպես մի եղջյուր ունի, չէ, ուժեղ, Դավիթն ասում է, ինչպես Տերը ինձ զորացրեց, ինչպես մի եղջերու, չէ, ես ոցված եմ թարմիով, այսինքն, գառան վրա, դու տեսնում ես դա գառն է մորթված, բայց ինչ-որ մի ուրիշ ձևի գառ է դա, 7 հատ եղջյուր կա, 7 հատ, իմանաս է, և 7 եղջյուր և 7 աչք ուներ, որը Աստծո 7 հոգիներն են։ Այսինքն, Աստծո 7 հոգիները ամբողջությամբ պատած է գառանը։ Դու պատկերացրիր գառան տեսքը։ Ես մտքիս մեջ մի փոքր պատկերացնում եմ, բայց ես էլ չեմ հասկանում, դա գառան նման է, առյուծի նման է, եղջյուրներով իշխանության պատված, Աստծո հոգու մեջ պատված, ես միայն մի բան գիտեմ, դա Հիսուսն է, օրհնյալ լինի Տերը։ Եվ հիմա, որոնք են Աստծո 7 հոգիները, քո կողքին ասա, Աստված 7 հոգի չունի, ասա, Աստծո հոգին, ասա, Սուրբ հոգին է, 7 հայտնություններով, քո կողքին ասա, 7 հայտնություններով։ Այսինքն, Աստծո հոգին երբ որ գալիս է իմ կյանքից մեջ, նա 7 ձևի հայտնություն է բերում, հայտնություն է բերում։ Դու ուզում ես իմանաս ինչ հայտնություններ է քո կյանքի մեջ բերում, բարձրաս ամեն, Սուրբ երրորդություն, Հայրը, Աստված, Որդին, Խոսքը եւ Սուրբ Հոգին։ Եվ Սուրբ Հոգին, երբ որ ուղարկվում է երկիր իմ ու եւ քո կյանքի մեջ, նա 7 հայտնությամբ է գալիս։ 7 կարևոր բան է կատարում քո կյանքի մեջ։ Ու դու հավատում ես, որ այդ 7-ն էլ կատարել է, 7-ն էլ կատարում է եւ 7-ն էլ պիտի կատարի։ Դա պիտի շարունակաբար լինի։ Խնդրում եմ, գրի մոտ առաջինը։ Նա երբ որ գալիս է, նա հանդես է գալիս առաջինը քո կյանքիդ մեջ, որպես կյանքի հոգի։ Քո կողքին ասա, դու գիտես որ կյանք ես ստացել։
Այդ կյանք որ դու ստացել ես, այդ Աստծո 7 հոգիների, այն առաջի 7 հոգիներից առաջի հայտնությունն է, որ եկել է քո մեջ ու դու կյանք ես ստացել։ Այսինքն կյանքի հոգի։ Գրի կոմոջ Հռոմեացիների 8-րդ գլուխ 2-րդ խոսքը։ Կյանքի հոգու օրենքը, ասա, կյանքի հոգու օրենքը Սուրբ Հոգին ազատեց ինձ մեղքի եւ մահվան օրենքից։ Մի խոսքով Սուրբ Հոգին կյանքի հոգի է։ Բարձրացա ամեն։ Հալելույա։ Երկրորդը շնորհքի հոգի։ Դու կյանք ունես դու։ Ինչ կյանքով ես դու ապրում։ Քո կյանքով, քո կյանքը մեռած կյանք է, փտած կյանք է։ Քո կյանքը փչացած կյանք է։ Կարող ես ասել ամեն։ Քո կողքին ասա ես եւ դու ապրում ենք Քրիստոսի կյանքով։ Ես նրա կյանքով եմ ապրում։ Նրա համար եմ ապրում։ Ես նրանն եմ։ Ինչ իմ անձնական կյանքի մասն է խոսքը։ Եթե դա խաչի վրա է, որից ոչինչ պետք չէ։ Իրենց մարդիկ կան ասում են երեք հատ բարձրագույն կրթություն եմ ավարտել, ես շատ գրագետ եմ, ես շատ քաղաքակիրթ եմ, Աստված իմ կարիքը ունի։ Աստված քո կարիք ունի, որ դու փրկվես ոչնչություն։ Ինձանի շնորհեք, ես Սուրբ Հոգու ազդեցության տակ եմ խոսում։ Դու կարիք ունես փչանաս խաչի վրա։ Այն ամեն քո գիտելիքներով, այն ամեն ինչը որ դու վաստակել ես։ Դա թող քեզ համար քո աշխատանքի համար լինի, որ դու աշխատես, գումար ունենաս, ապրես ու Աստված կօգնի, բայց դրանով Աստծուն օգնես, Աստված է քեզ ողորմություն անելու։ Կարող ես ասել ամեն, անգամ ավելին ասեմ, այն մարդիկ, որոնք որ համարում են այս քանի հազար հոգու հովիվ եմ, իմ եկեղեցու 10,000 անդամ կա, 1000 անդամ կա, 50,000 անդամ կա եւ դա բարձանք է, դրանց համար էլ Տերն ասեց, ես ընտրեցի անարգներին, ոչիչներին, արհամարվածներին, որ նրանցով ամաչեցնեմ նրանց, որոնք մի բանի կարծիք ունեն իրենց վրա։ Եվ այդ ոչինչները ու անարգները այսօր ես եւ դու ենք։ Օրհնյալի Տերը։ Ինձ համար բավական է նրա շնորհքը, որ ինձ վրաս է։ Կարող ես ասել ամեն, ասա ես շարժանգորդն եմ այդ օրհնությունների։ Շնորհքի հոգի։ Տերը որ եկավ իմ կյանքից մեջ, նա շնորհ բերեց։ Ինչ շնորհ։ Մարդիկ կան ասում են դու լավ շնորհքներ ունես, սրա նրա այս բանի երաժշտության երգելու եւ այլն։ Եթե այդպիսի շնորհներն ասում պետքն են, նա չէր օծի, նա օծում է։ Նա երգչախումբը օծեց, նա երաժշտային օծեց, նա ինձ օծեց։ Ես ով եմ որ վալեր անձնավորությունս կարողանայի ավետարան քարոզեմ։ Ավետարան քարոզողի անունը Սուրբ Հոգի է։ Ուղղակի այդ շնորհքը իջավ իմ վրա եւ այդ շնորհքը գործում է իմ կյանքից մեջից։ Սուրբ Հոգին իմ կյանքից մեջ եկավ երկրորդ հայտնությամբ շնորհքի հոգի։ Կարող ես ասել ամեն։ Եբրայեցիների 10:29։ Եվ վայ նրան որ շնորհքի հոգուն կնախատի եւ Հիսուս Քրիստոսի արյունը պիղծ կհամարի։ Երրորդ ճշմարտության հոգի։ Ինչ է ճշմարտությունը։ Ես ճշմարտությունը Գոգորջան հասկացա, երբ որ Սուրբ Հոգին եկավ իմ կյանքից մեջ։ Եվ երբ որ նա եկավ երրորդ հայտնությամբ ճշմարտությունը, ասեց որն է ճիշտը։ Գիտեք աշխարհն ասում է ճիշտը սա է։ Ոչ, ճիշտը Սուրբ Հոգին է։ Կարող ես ասել ամեն, հալելույա։ Ճշմարտություն բերեց իմ կյանքից մեջ Հովանու ավետարան 16:13-ը, խնդրում եմ գրեք։ Բարեխոսության հոգի։ Դու գիտես, որ ես եւ դու քահանայապետ ունենք, լսեք Ժողովրդյան, ուշադիր լսեք, Մելքիսեդեկի կարգի պես, որը ոչ օրերի սկիզբ ունի, ոչ օրերի վախճան, որը միշտ կենդանի է ինձ ու քեզ համար բարեխոսելու։ Այդ Տերն ասեց իր զավակներից մեկի համար 7 անգամ էլի պիտի կանգնացնեմ, որովհետեւ նա բարեխոս ունի։ Այդ բարեխոսը Աստծո գառն է, մորթված գառն է, եւ ով կարող է մատը դնել այդ գառան վրա եւ մեղադրել գառանը, որ նա ողորմություն է անում եւ սեն է ցույց տալիս իր զավակներին, ով է մարդը։ Կարող ես ասել ամեն, հալելույա, որ բարեխոսությունը դա քահանապետական ծառայությունն է, որ ես այսօր ունեմ իմ հոգուս մեջ։ Մեկ խոսքով ասած, Սուրբ Հոգին գալիս է իմ մեջից բարեխոսում է ինձ համար։ Եթե Սուրբ Հոգին ինձ համար բարեխոսում է, ուրեմն ինձ համար մեկ է, արժեք չունի մարդկային դատաստանները իմ վրա։ Պոստն ասում է ինձ համար հեչ բան է, որ դուք դատում եք, եւ նաեւ ինձ համար հեչ բան է, որ մարդկային դատաստաններով դատվեմ, բայց միայն կարող ինձ Տերը դատի։ Բայց Տերը իմ մեջից բարեխոսում է ինձ համար։ Կարող ես բարձրացնել ամեն։ 5-րդը սրբության հոգի։ Դու կարող ես սրբանալ։
Ես սրբությունը դա Սուրբ Հոգին կարող է քո կյանքի մեջ կատարի։ Առաջին Պետրոս, առաջի գլուխ երկրորդ խոսք։ Ձեր պարզբերվեր ասա Սուրբ Հոգին եկավ իմ կյանքից մեջ, Ժորժ ջան, ուշադիր լսեք, սա խոսքն է։ Ես զգում եմ Աստծո զորությունը։ Այս զորությունը այս խոսքը քեզ պիտի սփափեցնի, քեզ կանգնեցնի, քեզ պիտի սրբացնի, միտքդ սատանա չգողանա։ Ձեր պարզբերվեր, ասա Սուրբ Հոգին եկել է իմ կյանքից մեջ եւ սրբությունն է, սրբության հայտնությունը։ Որ որն է սրբությունը դա։ Իմ մտածած դա սրբությունը մաքուր ապրելը չի։ Մարդիկ կան ասում են, ես լավ ընտանիքի հայր եմ, ես լավ ընտանիքի այր եմ, ես ասում եմ աշխատում եմ իմ տանտունս պահում եմ, աշխատում եմ աշխատանքի վայրում անվայել բաներ չեմ անում եւ ասում եմ ես ավելի լավն եմ, քան հավատացյալները։ Ոչ։ Դու շատ պիղծ ինքնահավան արուսյակի զավակն ես։ Դու կարիք ունես գառան արյան։ Իսկ եթե Աստծո զավակների կյանքի մեջ ինչ որ բացասական բաներ է եղել, Տերը իր սրբության զորությամբ խառնում է բաժակը, խառնում է։ Այն բացասական բաները դուրս են գալիս։ Իսկ այն մարդը, որի վրա լավ կարծիք ունի, խառնողը չկա, Սուրբ Հոգին չկա, տակը դիղմ են կեղ, վերևեն ինձ կա պարզ ջուր արհեստական։ Ո՞վ է հասկանում ինչ մասն է խոսքը։ Սրբությունը դա այլ բան է։ Տերը այսպես է ասում։ Ժողովրդյան լսեք, ես խնդրում եմ որպես դուք լսեք, որտեղ եթե Սուրբ Հոգին այստեղ, եթե դու չլսես, Սուրբ Հոգու օծությունը էլ չի գործելու, ես կնստեմ այնտեղ։ Եթե ես համոզված եմ, դու չլսես, թարգմանությունը չի գործելու, թարգմանությունը գործի այնտեղ, որտեղ մենք հավաքենք, որտեղ մենք սիրում ենք այդ օծությունը։ Եթե դու չսիրես օծությունը, այդ օծությունը չի գործի։ Ուշադիր լսեք։ Ամեն չար բանից հեռու մնացեք։ Սա մարդու կողմն է, քո կողքին ասա, ամեն չար բանից հեռու մնացեք։ Եվ ինքը խաղաղության Աստվածը, ինքը խաղաղության Աստվածը ամբողջությամբ կսրբացնի քո մարմինը, շունչը եւ հոգին։ Հասկացաք ժողովուրդ, սրբացնողը Սուրբ Հոգին է։ Եվ որ Սուրբ Հոգին գալիս է, սրբություն է գալիս։ Բարձրացնում է 6-րդը, գրի, Փառքի Հոգին։ Ով է ուզում իր վրա Փառքի Հոգին հանգչի։ Փառքի Հոգին։ Գիտեք ինչ է ասում Փառքի Հոգին հանգչելու համար, այստեղ գրված է 3 առաջի Պետրոս 4 գլուխ 14 խոսք։ Ասում է Տերը Սուրբ Հոգին աշխարհի կողմից անարգվում է, բայց ձեզ զանով փառավորվում է։ Նրանք ասում է հալածում են ձեզ իմ անունի համար, նրանց հալածանքի հետ մեկտեղ իմ փառքը հանգչեցնում եմ ձեր վրա։ Ուրեմն եթե Աստծո Հիսուս Քրիստոսի անհամար հալածանք ես քաշում, ուրախացիր Փառքի Հոգին քո վրա է, որտեղ Հիսուսին նույնը արեցին։ Կարող ես բարձրացնել ամեն եւ 7-րդը, դու կարող ես 7-րդը, որ հերթականությունը, դու կարող ես ցանկացած ձևով հերթականություն դնես, սա հենց հերթականություն չի։ Դու կարող ես խառնես եւ առաջինը դնես սրբության, շնորհքի հոգին եւ այլն։ Եվ 7-րդը ողջագրության հոգին։ Ժողովուրդ ջան, ով է հավատում, որ դու Աստծո որդի ես։ Ով է հավատում։ Եթե դու հավատում ես, քո կողքին ասա ես Աստծո որդի եմ, որովհետև որդը գրության հոգին իմ մեջ է։ Եթե իմ զավակս տկարանում է, եթե իմ զավակս աստվածաշանի, քավլիցի, մարմնով ինչ որ մի մրսածություն ունի, կամ ինչ որ մի տկարություն կամ հոգնածություն, դա չի նշանակում, որ նա իմ զավակը չի։ Ասա ամեն, եթե դու տկարություն ունես, եթե դու հավատքի մեջ որոշ չափով նահանջել ես, եթե դու հալածանքներից, դժվարություններից հոգնել ես, եթե քո ձեռքերը թուլացած են, բայց իմացիր, դու Աստծո որդին ես, որդը գրության հոգին քո մեջ է, դա չի նշանակում, որ Աստված դադարեց, որ դու իրեն որդին չես, այո, գիտեք աղոթքների ժամանակ առավոտյան այսպես մի աղոթք եմ անում, ասեմ Տեր, շնորհակալ եմ, որ դու հիշում ես, որ ես հող եմ։ Շնորհակալ եմ, որովհետև թողի մեջ այնքան տկարություններ կա, շատ ժամանակ սխալվում եմ, իմ տեսակետը սխալ է, իմ մտածածը քո մտածածի նման չի, իմ տեսակետը քո տեսակետի ծրագրերի մեջ չի մտնում, բայց շնորհակալ եմ, որ դու հիշում ես, որ ես հող եմ։ Օրհնյալ լինես դու։ Եվ գիտեք այդ բանը, որ ես ասեցի, ինչ մեջիցս արձագանքեց, Ժորժ ջան, ուշադիր լսեք, էլի ես ինչ որ ասեմ հոգու ազդեցության տակ եմ ասում։ Ես առավոտյան այդ աղոթք արեցի, ասի Տեր, շնորհակալություն եմ հայտնում, որ դու հիշում ես, որ ես հողից եմ։ Եվ գիտես մեջ Սուրբ Հոգին ինչ արձագանքեց, ասեց. «Եվ այդ հողի ամանի մեջ մի մեծ գանձ ունես»։
Եվ ես հողի ամանի մեջ իմ տկարություններից, իմ թուլություններից, իմ օգնածություններից մեջ մի մեծ գանձ ունեմ, որի անունը Հիսուս է, որպեսզի զորության գերազանցությունը Աստծունը լինի, ոչ թե մարդուն։ Ով է մարդը։ Պողոսն ասում է, Տեր, այս սատանա երեշտակին հեռացրա, ինձ բռունցքով ծեծում է։ Տերն ասում է, Պողոս, իմ շնորհքը քեզ հերիք է։ Այդ բռունցքով ծեծել հալածվելը իմ անունի համար, դա փառք է բերում քո վրա, ասա ամեն։ Հետո Պողոսն ինչ ասում, ուրեմն հավանել եմ տկարություններին, ուրեմն հավանել եմ վիշտերին, դժվարություններին, որովհետև ասում եմ, երբ տկարանում եմ, այդ ժամանակ զորանում եմ, բարձրաց ամեն։ Հիսուսի անունի համար դժվարություն կրելը, հալածան կրելը դա փառքին տանող է, բարձրաց ամեն, օրհնյալ լինես Տեր, հալելույա։ Հիմա դուք պատկերացրեք գառը, Ջորջան լսեք, էլի խնդրեմ ուշադիր լսեք, սա թող հոգուդ մեջ մտի, դա իմ հոգուս մեջ կա, բայց սա ասում եք կտրեք եւ կերեք բոլորը, չէ՞։ Քրիստոսի մարմինը բոլորս պիտի ուտենք, սա Հիսուսի մարմինն է։ Դուք պատկերացրեք, մորթված գառը, 7 եղջյուր, 7 աչք, որոնք ասում են 7 հոգիներ են։ Ուրեմն աչքերի մասն ենք խոսում։ Շատ ժամանակ մենք չենք կարողանում տեսնել մարդուն, գիտես, գնահատել կամ մարդու վրա կարծիք կազմել մեր, գիտես, աստվածային աչքերով։ Մենք տեսնում ենք ու ասում ենք, սա լավ քրիստոնյա է, Տերն ասում է, սա ամբողջ անոթ է։ Ուրեմն ես եւ Տերը տարբեր աչքերով ենք նայում։ Ես երևույթին եմ նայում, Տերը սրտին է նայում։ Հիմա ես ինչպես ունենամ այդ աչքը, որ ես էլ մարդուն չափեմ այնպես, ինչպես չափում է իմ Տերը։ Ինձ պետք է նրա աչքերից։ Կարող ես ասել ամեն։ Դոկտոր ջան, լսում ես, այդ խաղացնում է, դրա համար եմ տեսնում, որ ասում ես խոսքը։ Ուրեմն ինձ պետք է Տիրոջ աչքերը։ Իսկ Տիրոջ աչքերը դրանք 7 հոգիներն են։ Դա նշանակում է, որ առաջնորդվեմ կյանքի հոգիով, շնորհքի հոգիով, սրբության հոգիով, որդեգրության Աստծո փառքի մեջ պատած ժամանակ ես արդեն տեսնում եմ այն, ինչ տեսնում է Տերը։ Ու ես Տիրոջ հետ միաբան եմ։ Ես այդ աղոթներն անում, ասեմ, Տեր, դու ես քո աչքը։ Դու ես քո աչքերը, որ ես էլ տեսնեմ, այնպես ինչպես դու ես տեսնում։ Մարդկանց գնահատեմ։ Գիտես, մենք այսպես երևույթն ենք նայում, բայց որ sense հոգևոր աչքներս բացվի, sense սառնեն կնայենք ու տեսնենք, այդ Տեր ինչ թարգմանությամբ ասեց, ինչ անվայել բան է դա, չէ, ինչ ասեց, ամուսնացածների համար ուրիշի անվան տակ դա այնպիսի բան է, որ անգամ կարող եմ ասել աշխարհի որոշ տեղերում այդպիսի բան չկա։ Ինչի համար Աստծո զավակների մեջ այդպիսի բան պիտի լինի։ Ուրեմն սթափվի, թող ամեն ախտեղություն եւ պաշտի քո Տերը Աստծուն։ Կարող ես ասել ամեն։ Ինչ է նշանակում 7 եղջյուրը։ Եղջյուրի խորհրդանիշը է իշխանություն։ Իսկ ընդհանրապես 7 թիվը գիտեք ինչ է դա։ Ով կարող է ասել 7 թիվ։ Դա կատարելություն է։ Ինչի համար է դա կատարելություն։ Որովհետև 7-րդ օրը Տերը հանգստացավ, ամեն բան ավարտեց եւ 7-րդ օրը հանգստացավ, կատարվեցավ, կատարելություն։ Ուրեմն, երբ որ, լսեք Ժորժ ջան, Աստծո Սուրբ Հոգին գալիս է իմ կյանքիս մեջ, նա իմ մեջ բերում է, լսեք Ժորժ, իմ մեջ բերում է կատարյալ իշխանություն, որը տանում է դեպի թագավորության, եւ կատարյալ տեսողություն։ Հիմա հարց է առաջանում, քո կողքին ասա, ինչպես անեմ, որ դա գա իմ կյանքիս մեջ, ինչպես անեմ, դու պատկերացրեք, որ գառը պատած էր, դու գառը ամբողջությամբ պատած էր Սուրբ Հոգու մեջ, ինչ է պետք, որ այդ ամեն ինչը գա իմ հոգուս մեջ, ով կարող է ասել, ձերքը պարտեվել, պետք է այդ գառանը ուտել, հասկացեք ժողով, գառանը պատած է Սուրբ Հոգին 7 հայտնություններով, եղջյուրով եւ աչքերով, ինչ է պետք ինձ անել, պետք է գառանը ուտել, եւ գիտեք, գառը հենց ուզում է, որ իրան էլ ուտենք, եւ օրհնյալ լինի նա, ով է հասկանում ինչի մասն է խոսքը, գառը դա հոգու հայտնությունն է, գառը դա կենդանի խոսքն է, ասա ամեն, ֆիզիկական գառները հեշտն է, չէ, բայց գառը դա հոգևոր գառը, դա մեր Հիսուսն է, այլ որ դու երեկոյան հավաքում ես քո ընտանիքով եւ սերտում եք, դու գառանը ուտում ես։ Երբ որ դու առավոտյան արթնանում ես եւ հարթակվում ես քո Տեր Աստծո հետ, շնորհքի միջոցով իհարկե նկատի ունեմ, դա փարիսեցական պատականություն չլինի, դու գառանը ուտում ես։ Բացի կարող ես ասել ամեն, խնդրեմ բացի Ղուկաս 24 գլուխ, ով է օրհնվում։
Ժորժանը օրհնում եք թե չէ։ Իրես կրոնը ինչ է ասում, առավոտյան արթնանում է, արագ կարդում է, անհանգստացած շտապելով, վայ Տեր եկա, ես հետ ընկա, ոնց հասցնեմ, ինչպես անեմ, ում համար չհասցրի աղոթեմ, ում համար մոռացա աղոթեմ, հետո գալի հարցնում ասում է, ես մարդկանց համար աղոթում, ճիշտ եմ աղոթում, թե սխալ եմ աղոթում, չէ։ Կամ էլ ասում է 10 գլուխ կարդացի, կամ 5 գլուխ կարդացի, մի հատ առակած կարդա մերիքա թե չէ։ Երբ որ մարդը տենց խոսում է, դու զոր նա հաղորդակցությունից բան չի հասկանում։ Հաղորդակցություն դա նշանակում է, լսեք Ժորժ ջան։ Զավակը ծնողի գրկում նստած, փարված նրա կրծքին։ Աստծո ներկայության մեջ, ինչ օրհնալ է Տերը։ Եվ այդ ներկայության մեջ դու արդեն գիտես հոգով ում համար էլ աղոթես, ինչպես պաշտես, ինչպես վայելես, այսօր առավոտյան նրանց է վայելում, ես նրանց չի ուզում քնեմ, բայց գիտե որ քնեմ, հետո ծառայության եմ։ Ես ուղղակի զվարճանում եմ Տեր Աստծո։ Ես ուղղակի ցնծում եմ, հոգիս այստեղ խաղում է։ Այնպես ներկայությունը ինչ է։ Ես ուրախանում եմ Տեր Աստծո։ Ինչ մասն է խոսքը, Փարիսից չէ, շուշուկ կարդանք, շատ կարդանք, ում համար աղոթեցինք, ում համար չհասցրինք։ Սուրբ Հոգին գիտի։ Սուրբ Հոգին գիտի, քեզ ինչպես առաջնորդի։ Այլ որ դու Աստծո ներկայության մեջ ես, այդ պահին, ասեմ ինչպես է Տերը գործում ին մենք, այդ պահին ինչ որ մի համար հիշեցնում է և բացում է, ես շուշ գրեմ առում, վայ ասեմ, ինչ լսեցի Տեր, բացում այդ խոսքի այդ համարը, դա էլ եմ գրի առում, դրի եմ առում, և դեղ չվերջացած դա գրի առնելը, դրա մյուս կողմն է բացում։ Հաղորդակցությունը սա է, Ժորժ ջան, մարդը իր աղոթքից պիտի համ ու ոտը զգա։ Կարող ես ասել ամեն, դու պատկերացնում ես զավակ գալիս է, ասում է, պապ բարև, ոնց ես պապ, հայրիկ ջան, դու ամենապարծը մեծափառ հայրն ես ինձ համար եւ այլն։ Զավակը իր հոր հետ ասում է, պապ ջան, ոնց ես, մեր հայկական բառով ասում, ցավը տանեմ, իհարկե ցավ տանող մեր Հիսուսն է, ու փառվում է իր հոր կամ մոր կրծքին, իր հետ է նստում, իր հետ զրուցում է, սիրտն է բացում։ Աղոթքը սա է, հաղորդակցությունը սա է, պաշտոնապես, շարադրել եւ այլն, դա փարիսեություն է։ Ղուկաս 24-րդ գլուխ, խնդրեմ ուշադիր լսեք, որովհետեւ հիմա ես կվերջացնեմ այն խոսքը, որ Աստված դրել է իմ մեջ, բայց այս խոսքը նաեւ պիտի մտնի քո մեջ, ասա ամեն։ Ղուկաս 24-րդ գլուխ, ես շատ համարներ չեմ կարդում։ Սա Էմաուսի ճանապարհին ժամանակ, երբ որ Հիսուսը հարություն է առնում, եւ հարությունից առաջ իր առաքյալներին ինչ է նա խոստանում, ասում է կմնաք Երուսաղեմում, մինչև Ժորժ ջան լսեք, մինչև վերևից զորություն առնեք։ Հիմա Տերը հարություն առել, բայց իր աշակերտներից երկուսը Էմաուս են գնում։ Ինչի է հենց Հիսուսը երևաց նրանց։ Ով կարող ասել։ Ինչի, չէ որ ասենք հավաքված էին առաքյալներ նրանց էլ երևաց, բայց հատուկ, չէ որ Աստված ասում է հարություն առած ժամանակ 500 հոգուց ավելի էին երևաց։ Հատուկ այս երկուսին, որոնք Էմաուս էին գնում, ինչի երևաց, որ նրանց ետ բերի Երուսաղեմ, որովհետև զորությունը պիտի իջներ, որ նրանք մաս ու բաժին ունենան, ասա ամեն։ Այլ որ մարդ կա, որ ասում է կարող է ես այսօր չգամ, բայց տունը աղոթում եմ, լսի Էմաուսի ճանապարհին գնացող։ Զորությունը Երուսաղեմում է։ Կարող ես ասել ամեն։ Ինչ կերպ է պետք որ Տերը քեզ այցելի որ ետ գաս։ Եվ հետաքրքիր է, երբ որ նրանք իրար մեջ խոսում էին, ասում են մենք գիտենք թե Մեսիան էր, բայց մեռավ, հռոմեացիները խաչեցին, մատնեցին փարիսեցիների ձեռքը, փարիսեցիները եւ այլն հռոմեացիների հետ միաբան արին դա, եւ Հիսուսը մոտենում է եւ նրանց հետ խոսում է։ Եվ հետաքրքիր մի բան, նրանց աչքերը բռնված են, նրանք չճանաչեցին Տիրոջը։ Ինչու չճանաչեցին Տիրոջը։ Ինչու։ Որովհետեւ նրանք Երուսաղեմում չէին, որովհետեւ նրանք կամքից դուրս էին։ Շատ ժամանակ Տերը խոսում է ու դու չես ճանաչում, չես զգում որ Տերն է։ Գիտես ինչի։ Որտեղ դու այնտեղ չես, որտեղ Տերը քեզ դրել է։ Եվ ինչ արեց Տերը, ասեց ով անմիտ ու թուլասիրտներ, վախկոտներ, կարծես ասեց։ Ինչ է ասում է, դուք չգիտեք որ մարգարեների ասած խոսքերը պիտի կատարվեն, որ Քրիստոսի մասին ասվածները պիտի չարչարվեր եւ պիտի փառքի մեջ մտներ, որ նրա մասին խոսել է Մովսեսը, բոլոր մարգարեները պիտի կատարվեր այդ ամեն ինչը։ Լսում էին, հասկանում էին, ընդունում էին, բայց դեռ աշները չեն բացվել, չէին ճանաչում, որ իրենց այդ խոսողը, Ժորժ ջան, լսեք էլի, չէին հասկանում, որ իրենց այդ խոսացողը Տերն է։ Եվ երբ որ մտնում են միտեղ
օթևանելու, երբ որ Հիսուս ուզում էր գնա, նրանք, գիտես, ուղղակի խնդրեցին, ստիպեցին, որ մնա։ Գիտես, Տիրոջը հաճելի է, որ դու նրան բռնես, ասես կանեմ աղոթելու միջակայք ներկայությունը կա։ Եվ որ ասում է, նրանք նստած էին, լսեք Ժորժան։ Հիսուսը հացը առավ, օրհնեց, կտրեց, տվեց նրանց եւ նրանց աչքերը բացվեցին։ Գիտես, աչքերը բացվեց, քո կողքին ասա, քո աչքերը բացվում են այն ժամանակ, երբ որ Տերը հացը կտրում է։ Իսկ քո կողքին ասած դու հավատում ես, որ հենց հիմա այդ հացը կտրվում է։ Հենց այդ հացը կտրվում է այստեղ։ Ու քո աչքերը տեսնում են ու ճանաչում ես Տիրոջը։ Դու գիտես, այլ բանա Տիրոջ մասին խոսել, այլ բանա Տիրոջ հետ հաղորդակցվել է։ Տարբեր տեղերում Հիսուսի մասին խոսում են, բայց տեղ կա, որ Հիսուսն է խոսում։ Դրանք տարբեր բաներ են։ Հիսուսի մասին խոսալ, թե Հիսուսը խոսալ, դրանք տարբեր բաներ են։ Ով է հավատում, որ այստեղ օծություններն են գործում, իսկ օծությունը դա Քրիստոսն է։ Քրիստոս ինչ է նշանակում թարգմանաբար։ Օծյալ, օծություն։ Այսինքն որտեղ օծություններն են, այնտեղ էլ Քրիստոսն է։ Օրհնյալ լինի նա։ Ասա ամեն։ Հալելույա։ Եվ նրանց աչքերը բացվեց, լսեք Ժորժը։ Եվ Տերը աներևույթ դարձավ։ Ուր գնաց Տերը։ Ասեմ որտեղ գնաց։ Երբ որ հացը ինձ համար բացվում է, հետո ինքը աներևույթ է դառնում ինձ համար։ Գիտեք որ ճու, որտեղ մտնում է մեջս։ Հալելույա։ Աստծո աներևույթ, գիտեք, Տիրոջ պատկերը ձևավորվում է մեջ, մտնում է մեջ, ով է հասկանում ինչ մասը խոսքը։ Եվ հիմա հետաքրքիր մի բան են այստեղ ասում է, ինչի մենք չճանաչեցինք, լսեք։ Չէ որ ասում է, չէ որ մեր սրտները վառվում է, բորբոքվում էր, երբ որ նա խոսում էր մեր հետ։ Ժոր, գիտես, մի կապանցի, կանգնի որ Տերը խոսա քեզ հետ։ Չէ որ ասում, մեր սիրտը բորբոքվում էր, վառվում էր, այն ժամանակ, երբ որ նա անձամբ իմ հետ խոսում էր։ Ուզում ես Սուրբ Հոգու կրակը քո մեջ բորբոքվի ու վառվի։ Պետք է անձամբ Տերը քեզ հետ խոսա։ Անձամբ Տերը քեզ հետ պետք է խոսա։ Այ երբ որ Տերի հետ անձամբ խոսում, իմ մեջ վառվում է, իմ մեջ բորբոքվում է, ես լեցվում եմ, ես կենթանանում եմ, ասա ամեն, մեռելից հարություն եմ առնում, մարդը կարող է ինչ-որ մի բանի պատճառով իրենց տկարանա անգամ մեռնելու աստիճան, բայց երբ որ Տերը խոսում է, դու ինքդ էլ ես զգում հոգուդ մեջ ինչպես է կրակը բորբոքվում։ Բարձր ասա ամեն, եւ հետաքրքիր է մի բան, եւ հենց նույն ժամին քո կողքին ասա ուշադրել լսի Ժորժան, մի զլացեք երբ որ ասում եմ ասա էլ դիմացին մի ուրիշ տեղ է գնում, հետո դու որ ասում ես գալիս է, չէ՞։ Հիմա լսեք։ Եվ նույն ժամին, լսեք, վեր կացան եւ դառան Երուսաղեմ, եւ դառան։ Ուզում ես որպեսզի տկարները ետ գան, կտրած հաց է պետք։ Ոչ ուժով է, ոչ զորությունով, ոչ մի ձևով մարդը ետ չի կարող գալ։ Ետ չի կարող գալ ասու կամքի մեջ, կտրած հացն է ետ բերում։ Ասում են նույն ժամին նրանք ետ վերադարձան։ Ուզում ես որ զավակները զորանան, երեկոյան գարան մի սկեր ու նրանք ետ կգան։ Չեմ ասում տանից դուրս են գնացել, տունն են, բայց տունը չէ։ Այստեղ են, բայց այստեղ չէ։ Ուզում ես որպեսզի նրանք այստեղ լինեն, Ժորժան, ով է ուզում իր զավակներն այստեղ լինեն, առաջինը ծնողը այստեղ թող լինի։ Պատկասեք ծնողը այստեղ ուզում իր զավակը այստեղ լինի։ Ծնողը այստեղ է, ասա ամեն։ Ծնողը իր զավակների հետ գարան մի սկուտի եւ իր զավակներն այստեղ կլինեն, ասա ամեն։ Տիրոջ հոգու մեջ, բարձր ասա ամեն, օրհնյալ լինես դու։ Եվ հիմա մի վերջի բան եմ ասում, եւ մենք աղոթում ենք։ Սուրբ Հոգուն, պատվում ենք է Սուրբ Հոգի։ Ուշադիր լսեք։ Եվ որ Աբրահամը Եղիազարին ուղարկեց Իսահակի համար հարսնացու բերելու Ռեբեկային, ասա ես հիշում եմ այդ պատմությունը, Աբրահամը հոր Աստծո խորհրդանիշն է, Իսահակը Հիսուսն է, Եղիազարը Սուրբ Հոգին է, Ռեբեկան ես ու դու ենք, ասա ես ու դու ենք։ Հիմա լսեք Ժորժան, Իսահակը սիրեց Ռեբեկային, թե չէ։ Ուզում ես իմանաս ինչպես սիրեց։ Հիմա ուշադիր լսեք։ Եվ երբ որ Եղիազարը գնաց
Եվ որ ամեն բան Աստծով չէ, ջրհորի մոտ տեսավ Ռեբեկային, ջուր տվեց, ուխտերին տվեց, գնաց իրենց տուն, ոսկե զարդեր տվեց, ես սրա մասին չեմ ուզում խոսալ։ Եվ որ ասեց, որ ես Ռեբեկային ուզում եմ տանեմ, այն նպատակի համար, ինչի համար եկել եմ, Սուրբ Հոգին ինչի համար որ եկել է, որ ինձ ու քեզ տանի, ասա ամեն, նա նրա համար է եկել։ Հիմա ասում եմ, արեք հարցնեք Ռեբեկային, նա ուզում է, քո կողքին ասած, դու ուզում ես Ռեբեկա, ուզում ես այդ մարդու հետ գնաս։ Այդ մարդը անը Սուրբ Հոգի է, խորհրդանիշով էլի Սուրբ Հոգին, ուզում ես Սուրբ Հոգու հետ գնաս, Ռեբեկան ասեց, ուզում եմ։ Գիտես ինչի, վստահեց Սուրբ Հոգուն, վստահեց Եղիազարին, ճանաչեց Եղիազարին, նրա առաքինությունը, նրա վերաբերմունքը, նրա, գիտես, կատարյալ լինելը կարող եմ ասել, եւ հավատաց, որ նա ինչ ասում է, դա ճշմարիտ է։ Գիտես, դու պիտի նախ ճանաչես Սուրբ Հոգուն, որ Սուրբ Հոգին քեզ ճանաչեցնի Հիսուսին։ Առանց Սուրբ Հոգու ճանաչելու մարդը չի կարող Հիսուսին ճանաչել։ Եվ հիմա լսեք Ժողովուրդ, Եղիազարի հետ Ռեբեկան գնում են, եւ ճանապարհին Իսահակը դաշտում ման է գալիս, այնտեղ գրված է մտածում է, բայց միտեղ գրված է աղոթում է։ Ասա Իսահակը Հիսուսն է։ Դաշտը դա օթերի մեջ է, որ ապշտակության ժամանակ հիմա գիտեք Հիսուս ինչ է անում այնտեղ։ Ժողովուրդ կարող ասեն ինչ է անում Հիսուսը։ Դաշտում է մտածում եւ ինչ է անում, բարեխոսում է մեզ համար։ Սպասում եմ ես, Ժողովջանես հոգի կա, օրհնյալ լինի Տերը։ Սա պատմությունն չէ, որ պատմենք, սա իրական ճշմարտություն է։ Եվ Ռեբեկան ասում է, կանգնում են եւ ասում են, ով է մարդը, որ մեզ ընդառաջ է կանգնում։ Գիտես, չասեց Ռեբեկան, ուր է Աբրահամը, ուր է այդ վրանները, ուր են ոչխարները, ուր են ուխտերը, ուր է ոսկին, որ ասում է իր։ Նա ասում է, ով է այն մարդը։ Գիտեք ով պիտի ապշտակվի, ով որ անկեղծ Հիսուսին է սիրում, ով որ անկեղծությամբ Հիսուսին է սիրում։ Եվ ինչ է ասում Եղիազարը, ասում է նա քո փեսացուն է, նա Իսահակն է։ Լսեք, Ռեբեկան իշխում է նրա մոտ, սա ապշտակություն է եկեղեցու օթերի մեջ, քողը գցում եւ ծածկվում է, գիտես, որ ամբողջությամբ ընդունում է Քրիստոսի իշխանությունը, ասա ամեն, օրհնյալ լինի Տերը։ Եվ հետո մի բանի վրա եմ ուշադրություն դարձել, շատ ուշադիր լսեք, հիմա ասել եմ եւ աղոթել։ Եվ ասում է մարդը Եղիազարը պատմեց Իսահակին ինչ որ պատահել է իր հետ։ Իսկ ինչ է պատահել։ Պատահել էր այն ինչ որ պատահել էր։ Այսինքն պատահել էր այն ինչ որ Ռեբեկան ընդունել էր եւ հավատքով լսել էր Եղիազարին, հնազանդվել էր Եղիազարին, վստահել էր Եղիազարին եւ եկել էր եւ երբ որ ասում է Իսահակը լսեց դա սիրեց նա Ռեբեկային։ Գիտես Հիսուս ում է սիրում։ Գիտես ում է Հիսուսը սիրում։ Ով որ պատվում է Եղիազարին, ով որ հնազանդվում է Եղիազարին, ով որ սիրում է Սուրբ Հոգուն։ Այս Սուրբ Հոգին կպատվի Հիսուսին։ Այն ամեն ինչը որ քեզ հետ պատահել է, ինչպես ես դու պատվել օծությունները, ինչպես ես դու հնազանդվել օծություններին, ինչպես ես սիրել օծությունները եւ Հիսուսը քեզ կսիրի դրա համար։ Կանգնի ոտքի։ Քո հոգի բացել ես հողակերակուրի համար, ես ինքս օրհնվել եմ, ես ինքս լեցվեցի եւ օրհնյալ լինի Տերը, որովհետեւ այս ծառայությունը Սուրբ Հոգու ծառայությունն է։ Հակեր քո աչքերդ, հալելույա։ Սուրբ Հոգի, դու ես իմ կյանքի զեպի կենտրոնը։ Դու ես, որ ինձ պետք է հասցնես իմ Իսահակի մոտ։ Ձերքը պարզ դեպի ասա իմ Եղիազար։ Դու այստեղ ես, դու եկել ես իմ ետևից։ Դու բնակված ես իմ սրտիս ու իմ հոգուս մեջ, օրհնյալ ես դու։ Հասցրու ինձ իմ Իսահակի մոտ, հասցրու ինձ իմ Հիսուսի մոտ, որպեսզի ես նրա պատկերը տեսնեմ, նրա գրկին հայտնվեմ, եւ նրա սուրբ աչքերին նայեմ հավիտենության մեջ, օրհնյալ լինես դու Սուրբ Հոգի։ Աստծո Սուրբ Հոգի, որ դու գալիս ես իմ մեջ 7 հայտնություններով, թող բորբոքվի իմ հոգուս մեջ, թող իմ մեջ բորբոքվի իմ հոգևոր կյանքս, թող վառվի իմ մեջ Սուրբ Հոգիովը, եւ որ դու իմ հետ խոսես Աստված իմ։ Դու կարող ես անկեղծությամբ ասես Տեր, ես քեզ սիրում եմ, անկեղծությամբ ես քեզ սիրում եմ Տեր։ Դու տեսնում ես իմ սիրտս, իմ սրտիս, հոգուս, խորքի մեջ եղածը,
Ես ասում եմ քեզ Տեր, որ ես քեզ սիրում եմ, ասա, որ ես քեզ սիրում եմ, իմ ամբողջ մտքով, իմ ամբողջ սրտով եւ իմ ամբողջ էությունով։ Ես քոնն եմ, դու իմն ես։ Այս ոսա ասեցին ինձ որ քեզ գաց, ասա, ես քոնն եմ, լավ ասա, ես քոնն եմ, դու իմն ես, դու իմն ես, հալելույա։ Ես քոնն եմ, Տեր, իսկ դու իմն ես, Սուրբ Հոգի, ես սիրում եմ քեզ, առաջնորդիր ինձ, դեպի իմ տեսածու, օգնի, որպեսի կարողանամ հաղորդակցվել քեզ հետ, որպեսի լեցվեմ քեզանով, որպեսի աներևույթ Աստծո պատկերը ձևավորվի իմ կյանքիս մեջ, որպեսի Հիսուսը հասակ առնի իմ մեջ, շնորհակալություն եմ հայտնում քեզանից Հայր, որ ես ունեմ քեզ եւ թող ամեն ինչի մեջ փառավորվի Հայրը եւ Որդին եւ Սուրբ Հոգին, ասա ամեն։ Ծափարեց Տիրոջ խոսքը։